Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 47։ Տես, թե ինչպես է այ գահշվել կանորտները եւ դու նույնպես հաշվիր այդ եղանակով։ 600-ը բաժանած 2-ի հավասար է 3, 60-ը բաժանած 2-ի հավասար է 30, 600-ը բաժանած 2-ի հավասար է 300։ Եկեք ուշադրություն դարձնենք, քանի որ ունենք զրոներ, բայց թվերը 6-ը եւ 2-ուսն են, ապա 3 դեպքում էլ պատասխանները 3-ով են ավարտվում։ Mişte l aygə 6-a bəjanələ 2-si, cavabxanım gərəl 3, apa apa sıfırnəri bəjanəlic təqəphoxələ dəpi kanort. 60-i dəpbum 1 0-i təqəphoxəl 600-i dəpbum 2 0. İsk hima yəgək porsənk qatarəl məs tərvaç gortzogutyunnəri. 120-u bəjanats 6-in. Nah qarogən 12-sə bəjanəl 6-in, qstanank 2, apa sıfırn k təqəphoxənk kanort. Patasxanə qəlinim 20. 120-ը բաժանած 4-ի։ 12-ը կբաժանենք 4-ի կստանանք 3, ապա 0-ն կավելացնենք։ Պատասխանը կլինի 30։ 400-ը բաժանած 2-ի։ 4-ը կբաժանենք 2-ի կստանանք 2, 0-ները կավելացնենք։ 900-ը բաժանած 3-ի։ 9-ը կբաժանենք 3-ի կգրենք պատասխանում, ապա 0-ները կավելացնենք։ Նույն ձևով բ տարբերակը 350-ը 7-ի բաժանելիս նախ կբաժանենք 35-ը 7-ի կստանանք 5 իսկ 5-ի կողքը կգրենք 350-ի 0-ն 350-ը 5-ի բաժանելիս կօկտվենք դարձյալ նույն տարբերակից 35-ը կբաժանենք 5-ի պատասխանում կգրենք 7 կողքը կավելացնենք 0-ն 600-ը 3-ի բաժանելիս Վեցը կբաժանենք 3-ի կգրանք 2 և 2 զրոները կտեղափոխենք պատասխան։ Կստանանք 200։ 810-ը բաժանած 9-ի 81-ը կբաժանենք 9-ի, կստանանք 9, վերջին զրոն կավելացնենք կլինի 90։ Վարժություն 279։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք, հիշեք մի այն, որ Նախ կատարելու ենք բազմապատկման եւ բաժանման գործողությունները ցախից աչ, ապա գումարման եւ հանման գործողությունները։ Վարժություն 280։ Հաշվիր հավասարակողմ եռանկյան կողմ կողմի երկարությունը, եթե նրա ապարագիծը 60 սանտիմետր է։ Եթե հավասարակողմ է, երկնյունը նշանակում է նրա 3 կողմերը իրար հավասար են։ Եթե մի կողմը 60 է, ապարագիծը գտնելու համար պետք է 3 անգամ 60 գործողությունը կատարենք կամ 3 անգամ գումարենք 60-ը։ Հաշվիր քարակուսու կողմի երկարությունը։ Եթե նրա պարագիծը 240 մմ mm. է։ Մենք իհսում ենք կանոնը, քարակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Հետևաբար, 1 կողմի երկարությունը գտնելու համար պարագիծը պետք է բաժանենք 4-ի։ 240-ը բաժանած 4-ի։ 68 սանտիմետր պարագծով քարանքյան 3 կողմերը հավասար են։ Իսկ չորրորդ կողմի երկարությունը 8 սանտիմետր է։ Հաշվիր -3 կողմերի երկարությունները։ Մենք գիտենք, պարագիծը 4 կողմերի երկարությունների գումարն է։ Եթե դրանցից մեկը 8 սանտիմետր է, կարող ենք պարագծից նախանել 8-ը։ 68-ից հանած 8 = 60։ Ապա, քանի որ -3 կողմերը իրար հավասար են, մեր ստացած պատասխանը կបաժանենք 3-ի։ 60-ը բաժանած 3-ի հավասար է 20։ Խնդրություն 281։ Այգեպանն առաջին օրը հավաքեց 80 կիլոգրամ ծիրան, իսկ երկրորդ օրը 3 անգամ ավելի։ Որքան ծիրան հավաքեց այգեպանը այդ 2 օրում։ Նախ եկեք փորձենք գտնել, թե որքան ծիրան հավաքեց երկրորդ օրը։ Դրա համար պետք է առաջին օրվա հավաքած 80-ը բազմապատկենք 3-ով։ 80 անգամ 3 = 240։ Ապա մենք ստացած 240-ը կգումարենք առաջին օրվա 80 կիլոգրամին։ Եվ կստանանք, թե որքան հավաքեց Այգեպանը 2 օրում։ Այգեպանը առաջին օրը հավաքեց 420 կիլոգրամ դեղձ, որը 6 անգամ ավելի է երկրորդ օրվա հավաքածից։ Հաշվիր, թե այդ 2 օրում որքան դեղձ է հավաքել նա։ Այս դեպքում երկրորդ օրը Այգեպանը ավելի քիչ է հավաքել, որովհետև առաջին օրվա հավաքածը 6-ը անգամ շատ է եր երկրորդ օրվա հավաքածից։ Հետևաբար մենք պետք է 420-ը բաժանենք 6-ին։ 420-ը բաժանած 6-ի հավասար է 70։ Իսկ երկրորդ հարցով 425-ը գումարենք 70 իմանալու համար թե որքան դեղձ է հավաքել այգեփանը երկու օրում։ Պարզություն 282։ 324, 165, 88, 1000 5 թվերը աճման կարգով տեղադրիր վանդակներում։ Սլակը փոխարինում է մեծի նշանին։ Ամենափոքր թիվը 5-ն է։ Դրան հաջորդում է 88-ը, ապա 165-ը, ապա 324-ը եւ վերջում 1000-ը։ Բաժություն 283-ի, շարունակելով մեկ ըտ մյուսին։ Ներածրեք վանդակները։ 280-ը կբաժանենք 7-ի, պատասխանը կգրենք ազատ վանդակում, ապա պատասխանը կբազմապատկեն 5-ով, կգրենք հաջորդ ազատ վանդակում եւ այդպես շարունակ կկատարեն գործողությունները մինչեւ վերջ։ Բ տարբերակն նույնն է։ Վարժություն 284։ Պատասխանիր հարցերին։ Քանի միավորով պետք է փոքրացնել կամ մեծացնել 34-ը, որպեսզի ստացված թիվը բաժանվի 4-ին։ Մենք գիտենք Պատիկ համարվում է այն թիվը, որը բաժանվում է 4-ի։ Մենք պետք է գտնենք 34-ից փոքր այն թիվը, որը կբաժանվի 4-ի։ Դա 32-ն է։ Քանի միավորով պետք է փոքրացնել կամ մեծացնել 16-ը, որպեսզի ստացված թիվը պատիկ լինի և 3-ին, և 4-ին։ Մենք հայտնի թիվը, որը կարող է բաժանվել և 3-ի, և 4-ի, 12-ն է։ Հետևաբար 16-ից կհանենք 12 և կիմանանք թե քանի միավորով պետք է փոքրացնել։ Երբ Սոնան իރުունեցած ցաղիկները դասավորեց ցաղկամաներում, յուրաքանչյուրում հինգական երկու ցաղիկ ավելացավ։ Նրան քանի ցաղիկ է պետք, եւս 1 ցաղկաման լրացնելու համար։ 5-ից կհանենք 2 եւ պատասխանը կստանանք։ Նրան պետք է եւս 3 ցաղիկ։